Si și ți de proța cantare cum. Ați jamana keleri. Tanițari u telik berm je bufeteri, că nu mi-e bun răsa să mă încăit ca închirați ture, că nu ces șaua. Maria Horja. Lav tarinere. Iscapres. Lav tarinere. Imaracin das hica candar sarana. Հատուկ դասարանը փակվում է։ Ինչ ես խոսում նրան։ Քո հատուկ դասարանը փակվում է։ Դա հնարավոր չէ։ Դա ոչ միայն հնարավոր է, այլև արդեն որոշված։ Ծրագիրը ամենասկզբից էլ ռիսկային էր։ Մեր դպրոցներում ամեն ինչ նորմալ ընթանում է, իսկ ձեր մոտ խնդիրները շատ էին։ Ոչ մի խնդիր էլ չունենք։ Ինկեր Դավիթ, հիշեցնեմ, թե քան երեխա հայտնվեց այնտեղ, որտեղ հայտնվեց, կամ քանիսը գնացին ոստիկանություն ու քնչական։ Իսկ ես ամեն ինչ նախատեսված էր նրա համար, որ երեխեքը օրենքի հետ խնդիրներ չունենայի։ Ու այդպես մինայի, որովհետև ես ամեն ինչը նախ ինձ է վնաս։ Ես ամեն ինչը հնարավորությունների անուն ու համբավը վերականգնելու ու գոյությունս պահպանելու։ Ես այդ ամեն ինչը հասկանում եմ, նա գուցե ես խոսեմ այդ ղեկավարների հետ։ Կարող ես, բայց օգուտ չկա, որովհետև երբ որ իմացան, որ Լարիսան ու հրայրը լուրջ են տրամադրված ու պատրաստվում են հայց ներկայացնել, որոշեցին ընդառաջել։ Մանավանդ երբ որ Մարիկյասը վերադարձնում են։ Այնպես որ ընկեր Դավիթ, վերջացավ։ Ամեն ինչ վերջացավ։ Որզը։ Ես ինչ ես անում էր տանվերը։ Ես ինչ հոգովիճը, կարում են ձեզ դու ես։ Ես ինչ ես տան վիճակը։ Եթե չի ես կհավակ։ Արմեն Զավուլյան որտեղ է։ Ոնց։ Օրինա որտեղ է։ Քեզ եմ հարցնում, Արմեն Զա։ Ոչ դասի եկել, ոչ զանգերին է պատասխանում։ Չէ, Զավուլյան մի ռատում չի եկել։ Բա ուր է եղել։ Արմեն Զա ամոթ չի։ Աղջիկը ամեն օր գալիս է դպրոց, իրան նենց է պահում, ոնց որ ոչ մի բան չի եղել։ Ուրախ, զվարթ, ամբողջ օրը քեզ է գովում, Արմեն Զա, որ դու սենց պատասխան տաս։ Ամոթ չի Արմեն Ձա։ Ու շատ բան չես հասկանում։ Ոչինչ, դիմեցնես կհասկանաս։ Այ ոս ցիտը կոտրե, այդ ժամանակ երետ կխոսանք։ Իսկ քեզ ով ասե, որ իմ սիրտը չեն կոտրե, Արմեն Ձա։ Հենց աղջիկը դա կոտրե։ Ամեն օր, ամեն դասի սկզբից, ամեն դասից հետո ինչ-որ բան է ասում։ Գիտես ես դպրոցում ինչ են ասում։ Որ ես թույլ եմ, որ ես հանձնվող եմ։ Չգիտեմ, ինձ կարան նեղացնեն, ինձ կարան ծեծեն, ես ոչ մի բան չպատասխանեմ։ Բայց ես ուժեղ եմ, Արմեն Ձա, գիտես ինչի։ Որովհետև չեմ հանձնվում։ Այս առաջի դասանից սիրել եմ Օլյային ու ինքը այդ ժամանակ մեծ ինձ վրա թքած ունեցել։ Ու ինչ նստեի առաջի դասանից խմեի,
գիտես ինչ ես անում Արմենզը։ Ոչ գիտես աղջիկը դուրա, ոչ գիտես ինչ վիճակումա։ Ամոթ չի։ Ինչո՞ւ։ Դու ինչ կապ ունես։ Այդ ընդհանրապես հիմա կապ չունի Արմենզը։ Կարող է Օլյանին վրա թքած ունի, բայց Օլյանին պատճառով տնից չի գնացել, Արմենզա, քո պատճառով է տնից գնացել։ Մի հատ ուշքի արի Արմենզա։ Դու ճիշտ ես մնա ջան։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում։ Ես չեմ խմում։ Ես չեմ խմում։ Ինչ որ մի տեղ հերվում անտես, դու իմ մասին կմտածես, ուզում եմ կողքից լինես, ու լույսերից հորիզոնի մի լույս հոգուս մեջ կծնվի։ Ես հենց նոր հորինեցիր, հա՞։ Ոնց էր սրանունը, հատուկ բար կար ինչ-որ։ Ֆրիսթայլ։ Հա, ճիշտ է, ոնց էի մոռացել։ Հա, բայց ես ֆրիսթայլ չէր։ Հա։ Գիտես, մի պահ ինձ թվաց իմ մասին ես երգում։ Կներես, անկապ բան հորինեցի։ Ոչինչ։ Բայց կգրես մի օր իմ մասին ինչ-որ բան։ Սիրում ես ռեփ։ Դե, հա, ինչի՞ չէ, համել ինձ երբեք ոչ մեկ երգ չի նվիրել։ Լավ, գնացի, ապրես, ամեն օր ուզում եմ ապրես թույն օրվա համար, բայց գիտեմ, որ հաջորդ օրը ավելի լավն է լինելու։ Գնում ես արդեն։ Բակա։ Կներես, որ հանկարծ չկարոտեմ։ Կարոտես։ Հա, չի կարելի։ Ձեուղակ ինձ ոչ ոք չի կարոտում, կամ էլ չի ասում դրա մասին։ Մերին էլ չի ասել։ Իրականում, որ մեր օրերը սենց լավ են անցնում, մետ քաշնոր հիվա։ Բարև, ձյատ Լևոն։ Բարի գիշեր։ Ինքան այդ խեղճ աղջիկա գլխինոյին բերեցիր, որ այդ տղան էլ սզվել թողել ա երևի մերիս։ Այդ տղան։ Դու ուր անդեղ տղա։ Իսկական տղամարդը նախ եւ առաջ պիտի կողմնորոշվի ու հասկանա, թե ինչ ա ուզում ինքը իր կյանքից։ Թեյ կխմես։ Չէ։ Ինձ այդ ատմարտինայի սուրճից դիր։ Ա, լավ հիշացրեցիր, հա։ Ես էլ կխմեմ։ Ես իմ ոմա աղջիկներ, իրանից գող նստեց մեկենան ու գնաց։ Մեկենայով էր։ Ա, այդ կարևոր չի, ուղակի կարեննել, իրահարնել նորմալ մարդիկ են, կրթված դաստիրակված։
տեսան Մերիին, Մերի ծնողներին էլ, Մերի ընտանիքն էլ, ով սենց ընտանիքից աղջիկ կուզի տանել։ Հելենայի ինչ է ասել նորը, դրանցով աղջիկ տվողը, որ տանեն կամ չտանեն։ Ինչ աղջիկ, էլ որ քեզանից փախել է, հա, եթե Մերիս դժբախտ եղավ, իմացի, որ դրանում մեղավոր դու ես լինելու։ Նենց որ, եթե… Ինչ, ինչ եթե, հոսա։ Ոչ մի բան էլ չեմ խոսա, ու չեմ ասի, որ ասեմ մեկա կռիվա լինելու։ Ավելի լավ է, քանի հանգիստ նստած ենք, ես համեղ սուրճը վայել ենք։ Ճիշտ ես ասում, քանի մի օր հանգիստ գլխով խմենք, գնանք քնենք։ Լավ ես։ Լավ ես, ինչ ձայներ էին։ Ամեն ինչ թափվեց, կոտրվեց, ընկավ ձեռքիցս։ Թխված կգցել եմ, չունենք թխված։ Դե լավ, մամ, իրականում ես այդ թխվածքը չեմ էլ սիրում, ուղղակի չգիտեի ոնց ասեի, եթե անկեղծ լինի։ Ինչ անշնորհ երեխա ես դու, ես տանջում եմ քեզ համար, իսկ դու… Լավ, մամ, իրականում ուզում էի ասել մի նեղվի, իրոք պետք չի։ Մեծ աղջիկ ես, չի արդեն դու խորհուրդներս ինձ տալիս, խելացի խորհուրդներ, ահա որ հոգնել եմ ես։ Մամ, չկա հոգնել, այդ բառը մի ասա, հիշում ես, դու իր ինձ միշտ ասում, հոգնել չկա, պետք է գնալ Ռոբերտ Կանիչի մոտ ու պետք է միշտ պայքարել։ Բայց դու խելոք ու մեծ աղջիկ ես, հասկանում ես, որ այնպես չի, որ արդարությունը միշտ հաղթում է, սմբատի չփում ես դեռ։ Մամ, հետ ինչ կապ ունեն։ Հարցիս պատասխանիր։ Այնպես է, որ Սմբատը հիմա հրայրի հետ ավելի շատ է շփվում, քան ինձ հետ։ Նույնիսկ այդպես։ Առաջին անգամ, երբ տեսա, որ դու շփվում ես, հետո հայ հետ զարմացա, որովհետև… Որովհետև զարմացար, թե ոնց կարող է իր նման սիրուն տղան, չէ, խելացի տղան, սիրահարվի ինձ նմանին։ Հա, գիտեմ, իրականում սկզբում ես էլ էի զարմացած, բայց… Հիմար բաներ ես ասում, որովհետև… Այդպիսի բան իմ մտքով չի անցել։ Բա ինչ է զարմացել։ Դե որովհետև իմ շփումը տեսա հրայրի հետ։ Որևէ մեկը չէր կարող հասկանալ, թե ինչպիսի մարդ է հրայրը։ Շատ խելացի, մահիչ երիտասարդ էր, չափազանց։ Չէ, ես բան չեմ ասում, գուցե և Սմբատը լավ մարդ է, բայց եթե… Մի փոքր հավանականություն կա, որ դու պիտի տեսնես այն, ինչ որ ես տեսա։ Ես ուղղակի ամեն բան կանեմ, որ դա թույլ չտամ։ Բարի գիշեր։ Մամ, բայց ինչ ես տեսել։ Բարի գիշեր։ Հա, Դավիթը տենց էլ ասեց, որ հատուկ դասարանը չի կարող փակվել։ Ընկեր Դավիթը… Կարող ես ինձ ասել, ընկեր Դավիթը դպրոցի տնորենն է, թե հատուկ դասարանի ղեկավարը, հմ։ Չէ, ուղղակի մեր դասարանի դասղեկն է։ Դավիթը չէր կարող իմանալ, ինքը ձեզ ուղղակի հույս է տվել։ Բայց ինչի։ Ինչն է լավ տալ մարդկանց հույս, իմանալով, որ դա չի իրականանալու, կամ էլ ասել, դառը ճշմարտությունը մարդկանց, հմ։ Լավ, լավ, մի պատասխանի, մենք երկուսս էլ գիտենք այդ հարցի պատասխանը։ Ընկեր Հրայր, ես մի բան չեմ հասկանում, դուք խի եք այդքան ուզում, որ հատուկ դասարանը փակվի, մենք ինչ ենք արել ձեզ։
Սամբա ջան, դու մի համեմատվի նրանց հետ։ Լավ, այդ դեպքում երեխաները ձեզ ինչ են արել։ Աղր իրանք իմ ընկերներն են, եթե փակվեց ատուկ դասարանը, ինչ ա լինելու իրանց հետ։ Իսկ դու համոզված ես, որ նրանք քո ընկերներն են։ Հա։ Ոչ, Սամբա։ Իրականում ընկերներ չկան։ Կան ընկերներ, բայց բոլորը կեղծ։ Չէ, դենց մի ասեք, ընկեր հրայր, Մերին, Աբելը, Կարենը, ես համոզված եմ, որ իրանք իսկական ընկերներ են։ Լավ, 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 մի նեղացիր, թող լինեն քո ընկերները, բայց դու մի անհանգստացիր, քեզ լավ ապագա է սպասվում, ես զգում եմ դա։ Մի հարց էլ տամ, ինչ եք դուք այդքան իմ մասին մտածում։ Ես զգում եմ, որ դու սիրում ես Նանեին, Նանելը քեզ, իսկ հատուկ դասարանը փակվի, չփակվի, մեկ է, քեզ լավ ապագա է սպասվում, չմտածես, բարի գիշեր, լավ կլինի։ Էլենայի պապատ կնելը։ Հա, երևի, Մելո ինչ ես անում ստեղ։ Ինչ նման ես հորդ նույն բանին կհարցրեց։ Օլյա, հանգիստ եղի, որ Արտնան այլ չի խմի։ Գիտը, լսեցի։ Հաց կուտես։ Օլյա, որ տղեիր։ Գիտես, որ իմանա ես տեղս։ Որ տղեիր։ Պատերից, պապայից, ինձնից, ամեն ինչից։ Ես տանը ես միշտ մենակ եմ անել։ Ուլա ես քեզ հազար անգամ ասել եմ, որ դու մենակ չես։ Արդեն գիտեմ։ Միշտ եմ իմացել։ Ուղղակի երևի սխալ եմ հասկացել։ Գներես, հա ինձ։ Ամեն մի շունչ, ամեն վարքյան, առանց քեզ դատարկ դարձան։ Բարի, վայ, Օլյա։ Երկուսով կարանք կշենք։ Մենակ դու ես կշելու։ Բայց ես շատ կարանք։ Հարա, սկարը, սպասը, սպասը, սպասը։ Մելը չեմ կարողանում։ Դու ամեն ինչ կարես։ Պապան առավոտ ներողություն խնդրեց։ Խոսք տվեց, որ էլ երբեք չի խմելու։ Գիտեմ, ամեն անգամ էլ խոստանում էր, բայց այս անգամ ես իրեն հավատում եմ։ Ու այդ ամեն ինչը մենակ Մելոյի շնորհիվ։ Միայն լսեիր, թե ոնց էր խոսում պապայի հետ։ Ոնց որ պապայի մեծ ախպերը լիներ։ Պապան էլ խելոք լսում էր։ Գիտես ինչ եմ մտածում, որ իրոք երջանկությունը միշտ մեր հետ է, բայց մենք դա չենք նկատում։ Ինչ դա ասա հիմա։ Չգիտեմ, չի էլ հետաքրքրում, չգիտեմ նույնիսկ սովորել եմ թե չէ, բայց մեկա ուրախ եմ։ Այնքան ուրախ եմ, ճիշտ եմ ասում, վերջին անգամ սենց ուրախ երևի երբեք չեմ եղել, այնքան ուրախ ու թեթև եմ։ Yes.
Ես էլ կհամարեմ ուրախել, վերջապես նկատեցիր Մելենին։ Չգիտեմ, երևի ինքն էր սխալ ցույց տալիս կամ մի խոսքով, ինչ-որ բան սխալ էր հասկանում։ Բա պապատ ինչ ասաց։ Ես իմ, չգիտեմ, դեռ չեմ խոսել հետը, բայց ճիշտ ասած, չեմ էլ մտածում այդ մասին։ Իսկ դու ո՞նց ես, չեք խոսում։ Ես երևի թե լավ եմ, էլի։ Չեմ, ընդհանրապես չենք շփվում։ Սիրուններ ջան, կերեք անուշ արեք, աղջիկներ ջան, հյուրասիրում եմ։ Շնորհակալ ենք։ Շատ սիրան։ Հա ջան, ասա Աբել ջան։ Հլը լսի, դու կարող ես իմանաս ես որտեղ կարամ գնամ Վիկտորինա խաղամ։ Ինչ խաղաս։ Հեչ լավ, դու չես իմանա, լավ։ Օլ, հլը լսի, դու իմանաս ես որտեղ կարամ Վիկտորինա գնամ խաղալու։ Չէ, ընդհանրապես չգիտեմ։ Ափսոս։ Ես կարոտել եմ Վիկտորինա խաղը։ Շուտվանից չեմ խաղացել։ Ես քեզ օլ։ Ասացս ինչա։ Աչքերդ լայն բացի, որ տեսնես լավը։ Ինչ հետո իմ օրն ես ընկնելու։ Իտքի զոն։ Դե մաման իրականում ցույց է տալիս, որ չի անհանգստանում, որ ամեն ինչ շատ լավ է, բայց դե տենց չի։ Իսկ չէիր ասում, որ մաման ուրախ է վերջերս նույնիսկ իրար այդ ֆիլմ էին արել։ Դե հա, այդ մի օր, բայց հետո լավ, գնանք Ռերի մոտ։ Նա եթե ինձ լսես, ամեն դեպքում չես խառնում իրանց գործերին։ Ոնց չխառնում եմ, իմ մաման ու պապան են, ես չփորձեմ իրենց հաշտեցնելով հաշտեցնի։ Դե, մեկը գիտես, որ չի ստացվելու։ Հա, բայց գոնե փորձեմ, խնդրեմ, որ մամային հետ բերի դպրոց, դե գոնե ոչ որպես տնորեն։ Նան հավատա, եթե իրանք ուզենան, իրար հետ կխոսան, այդ հարցին ինչ-որ լուծում կգտնեն, դու ոչ մի բան չես փոխելու։ Սա իմ մամայի դպրոցն է, ու այստեղ ամենաշատը մամաս իրավունք ունի աշխատելու։ Ինչ որ գնացինք արագ։ Երեք չի գնացինք մի հատ էլ արագ։ Արագացրու։ Ոչ նանը։ Դե խնդրում եմ։ Ոչ, էլ չի քնարկում, վերջ։ Ես գիտեի, որ դու ինձ գոնե մի քիչ սիրում ես։ Գոնե մի քիչ գիտեի, որ կարևոր եմ քո համար։ Նանե, բալես, ես քեզ շատ եմ սիրում։ Բայց թող Սոնան վայլիր հանգիստը, մի ստիպիր, որ նա վերադառնա աշխատանքի, խնդրում եմ քեզ։ Սոնան տխուր է ամեն օր, ինքը չի վայելում իր հանգիստը, ուզում է գա նորից աշխատանքի անցնի։ Էլ չենք խոսում, վերջ։ Ասա Լարիսա ջան, ինչ, երբ, Սմբա ջան, նանը ին տար դասարան, ես կարևոր գործեր ունեմ։ Լավ, հիմա գալիս եմ, լավ, լավ, լավ։ Նանը, բալես, խնդրում եմ, մի տխրի, ինչու ես տխուր, ես քեզ խոսք եմ տալիս, ամեն ինչ լավ կլինի, ո՞ն բալես։ Ասեմ, թե հասկացար։ Դու գոնե փորձեցի։ Ասում եք, որ չի համաձայնվելու։ Գնացինք։ Եկին Արամյան։ Որը ձեզ։ Օգնեմ։ Ոչ։ Ինչու ես դու այժմին դրսում, չեմ հասկանում, աշխատանքի չես դու։ Այո, Եկին Արամյան, ես երեք նարեկետ եմ խոսել, ասաց, որ հատուկ դասանը փակվում է։ Դավիթ, չեմ հասկանում, ինչու ես դու այժմին դրսում։
Ես ասում էի, դու հակառակն էիր փնդում։ Ոչինչ, երիտասարդ ես, դեռ շատ բան չես հասկանում գործնական հարաբերություններից։ Կներեք, ես սուղակի ուզում եմ հասկանալ, թե ոնց այսքան արագ համաձայն ես ձեր ղեկավարությունը։ Դե, ուղղակի որոշեցին, որ ավելի լավ է այս դպրոցում փակեն հատուկ դասարանը, քան գնան արճակատման դպրոցի հետ։ Ասենք ես դպրոցի համբավը շատ կտրուկ ընկել է, նվազել է հատուկ դասարանի պատճառով։ Իսկ դու գանվելը այդ պատճառված վնասների համար ոչ ոքին ձեռք չի տալիս։ Ինձ պատճառները չեն հետաքրքրում։ Ես ուղղակի այստեղ էի, որ նորությունը հայտնեմ։ Մեզ ինչ, թե ինչի են համաձայնվել։ Մեզ ինչ։ Ուղղակի ուզում եմ հասկանալ, ո՞նց է ընդհանալու այս ամենը, ինչքան է տևելու։ Հատուկ դասարանի փակման գործընթացը կսկսվի, երբ գումարը փոխանցեք կազմակերպությանը։ Ու որքան այդ գումարը։ Ինձ եք հարցնում։ Գումարը կարևոր չի, կարևորը նաև, որ փոխանցումը ժամանակին փոխանցվի։ Շատ լավ, գործընթացը կսկսենք, երբ գումարը փոխանցեք կազմակերպությանը։ Լավ, շատ լավ, դուք էլ նախապատրաստվեք, որովհետև ես շատ վատ բնավորություն ունեմ, երբ վճարում եմ, պահանջում եմ։ Հաջողություն։ Հաջողություն։ Արիսա, մյուս անգամ ես տեսակ միամիտ հասել չտաս, այստեղ չի անցնի։ Չեմ իմանում կարկախոսը, չես իմանում, իմացիր։ Հրայր, այստեղ տնորենը ես եմ։ Ավելի լավ է վերադարձման գումարի չափը փոխանցման, իմացիր։ Այսինքն որևէ մեկին այլևս չի հետաքրքրում, հա, հատուկ դասարանը, արժե։ Այ, այդպես է դուրս գալիս, որ ես չգիտեմ, մոզդականգն եսնեմ։ Դավիթ, ինչ ես այդքան անհանգստանում։ Երեխաները կտեղափոխվեն որևէ դպրոցի հատուկ դասարան։ Քիչ ժամանակ է մնացել, շուտով կավարտեն, իհարկե առանց քեզ։ Դե, բայց հասկանում եմ, հասկանում եմ, դու կկործնես աշխատանքդ, բայց քեզ նման մանկավարժը, ցանկացած դպրոց, գերազի քեզ նման մանկավարժը ունենան, այնպես որ առանց գործ չես մնա։ Իքին արայմեմ, հարցը ես չեմ, հարցը երեխաներն են։ Գիտեք ինչքան բարդ է նրանց ինտեգրումը։ Գիտեք ինչքան բարդ են դեռահասների համար հարմարվել նոր տեղում։ Լավ գիտեք, թե ինչքան վատ են վերաբերվում հատուկներին ոչ միայն աշակերտները, անգամ ուսուցիչները։ Նրանցից մեծ մասին մնացել է ընդամենը մի նկատողության հնարավորություն ու վերջ։ Եկեք իրատես լինենք, նոր դպրոցում շատ հեշտ է վերջին նկատողություն ստանալ։ Ու ինչ կզգան, երբ իմանան, որ հատուկ դասարանը փակվում է։ Ձեր դասը չի։ Ու դասը չի, հա։
Ա ի՞նչ կա։ Ինչ եք եկել։ Քարի վերջն ա եկել, ես չեմ եկել։ Վերջ։ Հատ-հատ դուրս եք թռնելու հատուկ դասարանից։ Լուրջ եք խոսում։ Ընկեր Մարկոսյան, եղավ մի տարի է արդեն ասում եք, բայց ինչ որ դուրս չթռանք, բոլորը տեղում են։ Չէ, չէ, հատ-հատ չեք թռնելու։ Խմբովի եք թռնելու, խմբակային եք թռնելու։ Բայց բան չի երազանքներով ապրել, ընկեր Մարկոսյան։ Մի հատ ծանոթ աղջիկ ունեի, այ ինքն էլ էր ձեռնում այն երազանքներով ապրում։ Բայց բայց երազելով մի օր քայլեց, քայլեց, չնկատեց, որ դու իմացը փոսա ու ընկավ լեռը։ Իդեպ դպրոցի մոտ փոս կա, ընկեր Մարկոսյան։ Ցիցաղեք, ցիցաղեք, ցիցաղում են ա ու վերջինն է խնդալու։ Ոչինչ, որ դուրս թռնեք։ Կոստյումս քակնեմ, թիթեռնիկս կկապեմ ու ցիցաղալով հրաժեշտ կտամ բոլորովինդ։ Հատուկ դասարանը չի փակվելու, այդ ընկեր Դավիթն ասել։ Ավելի գեր չեմ հասկանում, այդ ընկեր Դավիթիկը խմում ա նորա ինչ-որ մտքեր արտահայտում, թե արտահայտում ա նորը խմում։ Լավ, ուրեմն մի րոպե, լուրջ փակվում ա դասարանը։ Փակվում ա, հաստատ փակվում ա։ Դավիթ, Դավիթ, Դավիթիկ, դու ստում էիր եղբայրիկ, դու ստում էիր եղբայրիկ, փակվելու է հատուկիկ։ Բա ո՞նց ա եղել, որ այդքան մենակ ապրել արժը։ Մի չիմանամ, հաստատ հեշտ չի եղել։ Դե հա, հաստատ, բայց ապրինքը, որ կարողացել եմ, չնայած ես իմ արդար չի։ Դե Օլյանը լալ է այդ վիճակում համարյա։ Ուղղակի ճիշտ ա, իրա կողքը միշտ ինչ-որ մեկը կա, այս դե։ Դե Օլյանը լալ է այդ վիճակում։ Հա, ճիշտ ես ասում։ Ուղղակի ճիշտ ա, ստեղից է եղել։ Լուրջ։ Հա։ Դե արի մտնենք։ Արի։ Բայց ախպերական սրա մասին ոչ մեկ թող չիմանա, էլի։ Ուղղակի չես, ում պիտի ասեմ, արի։ Բայց լավ էլ տեսնական ունի։ Դե շո որ սկսես նայել, այսօր հաստատ դուրս ես գա։ Ասպասի։ Բարև ձեզ, հիշում եք ես մի քանի օր առաջ այստեղից նվեր էի առել աղջկա համար դպրոցական։ Ահա, հիշեցի։ Չեք հավատում, ես մի հատ էլ նվեր պետք։ Էլ աղջկա համար։ Հա, առաջացեք, ներկայացեք։ Ել արի։ Ունենք լեհական կոլորին ու ապրանքանիշի տեսականիների, գունավոր մատիտներ, ջրաներկ մատիտներ, պաստելային մատիտներ, ունենք նաև դեմքի ներկեր, սկեչինգի մարկերներ։ Ստումա սկեչինգի մարկերներ։ Շատ լավ։ Կամ մեկը, ով կասի ինչ է կատարում։ Ինչ էիք մեզացում, որ հատուկ դասարանը չի փակվում։ Էլի անիմաստ հույս էիք տալիս, հա։ Հետո էլ ասում էիք, թե խաբելը վատ բան է։ Չէ, փաստորեն ձեր համար նորմալ է, հա, խաբելը, ընկեր Դավիթ։ Ո՞վ է ձեզ նման բան ասում։ Դե ասողը առանձնապես լուրջ մարդ չի իր կենսագրության, Մարկոսյանն է։ Բայց եթե չլիներ նման բան, դուք արդեն ասել էիք, որ չկա։ Ընկերներ, ամեն ինչ այդքան հեշտ չի, որքան դուք պատկերացնում եք։ Եթե դուք դեռ այստեղ եք, դա նշանակում է, որ հատուկ դասարանը չի փակվում։ Հիմա ի՞նչ, այսինքն եթե վաղը գանք, դասարանը էլ չի լինի։ Չէ, չես էլ հասցնի, միանգամից կբռնեն, կտանեն բան։ Բախի չեք խոսում, ընկեր Դավիթ, խոսեք, ասեք, որ ապրելու, ասեք,
որ չգիտեմ, ահա, մեկ ավենք բոլորս ձեզ հավատում ենք, չէ, բայց ենթադրեք ասենք, որ նույնիսկ եթե լինի աշխարհի վերջը, ամեն ինչ կվերանա, բայց հատուկ դասարանը չի տապի, հաստատ հավատալու ենք։ Այո, այն ժամանակ, Ալեքսանդր, երբ ես ասացի, որ հատուկ դասարանը չի փակվի, այդ որոշումը դեռ չկար, հետևաբար ես ձեզ չեմ խաբում, դա նշանակում է, որ մենք շարունակում ենք սովորել, ու խնդրում եմ, ուշադրություն դարձրեք ձեր վարքին, ես հիմա կգամ։ Արդեն ամեն ինչ անիմաստ է դարել, ընկեր Դավիթ, մեզ ձեր լավ հասկանում եք դա։ Ընկեր Հրայրը շատ ճիշտ էր ասում, շատ։ Սպասեք։ Տեղա Հրայրը։ Մենք մորտելի եկար սկսեցիր խանգարել ցավը տանեմ դուրս գնա էլի։ Նորից եմ ասում, որտեղա Հրայրը։ Հրայրը դուրս է եկել։ Կարող եք ինձ ասել, ինչի համար եք ուզում փակել հատուկ դասարանը, ո՞ւմ է խանգարում։ Ինչ։ Առաջարկում եմ խմել մեր համագործակցության կենացը։ Լավ գործարկա, Շավիթ։ Այո։ Համարանք դպրոցի տարածքը գնված։